Հիվանդության մասին ցանկացած տեղեկատվություն պաշտպանությունը դրանից։ Այսօր միավձիահի դեմ պայքարի համաշխարային օրն է։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի մարզային կենտրոնը ՄԱԿ-ի հետ համատեղ սկսել է ինքնաթեստավորման գործընթաց։ Միավի մասին կարգավիճակի իմացությունը կարևոր է յուրաքանչյուրի համար, այն իրականացվում է կամավոր և անվճար հիմունքներով։ Ինքնաթեստավորվող անձի գաղտնիությունը երաշխավորված է։ Երիտասարդական հիմնադրամի մարզային կենտրոնում այսուհետ հնարավոր է ստանալ միավ վարակի վերաբերյալ խորհրդատվություն, ծանոթանալ ինքնաթեստավորման մեթոդին և հետազոտվել։ Հետազոտությունն անցկացվում է հեշտությամբ և կարճ ժամանակահատվածում։ Այն իրականացվում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի բոլոր մարզային կենտրոններում, այդ թվում նաև Երևանում։ Շատ հեշտ է ցանկացած մարդ ինքը իր տանը նույնիսկ թեստավորումը կարող է անցկացնել առանց բժշկի կամ ինչ-որ բուժաշխատողի օգնության։ Միակ պարտադիր բանը, որ պետք է անել, եթե աստված մի արած է, պարզվում է, որ ձեր մոտ արդյունքը դրական է, պետք չի շփոթվել, խառնվել ու մտածել, որ դա վերջն է, չէ։ Իրականում հիմա միավն ու ձիավը վերածել են շաքարի պես հիվանդության, որը դառնում է կենսակերպ, ուղղակի համապատասխան դեղորայք ընդունելով դու կարող ես բավականին երկար ժամանակ ու առողջ մարդու պես ապրել։